Բարև ձեզ, այսօր գործարկում ենք էլեկտրոնային քվեարկության համակարգը, համակարգը ավտոմատացնելու է հիմնականում 3 գործառույթ՝ գրանցում, քվեարկություն և հարցերի և ելույթների համար հերթագրում։ Բոլորիդ առջև առկա է քվեարկության հիմնական սարքավորումը, մենք օրինակի մոտ է, որ տեսնեք, և նույնականացման քարտերը, որոնք բոլորդ ունեք ձեր առջև տեղադրված է։ Արդյունքները երևալու են հետևում 2 մոնիտորների վրա, այս կողմում քարտեզի տեսքով գրանցումները և քվեարկությունները գույնաբաժանումով կերևան քարտեզի վրա և մյուս կողմում արդեն քվեարկության արդյունքները։ Գրանցման համար սարքի վերևի ձախ անկյունում թարթում է լույս համապատասխան նշանով, թարթելը դա նշանակում է, որ դեռ գրանցված չեք։ Ձեր ձեռքի այս քարտը մոտեցնում եք բարձրախոսի, այս սարքի ձախ կողմի բարձրախոսի անկյունին, այս տեսքով, մեկ վայրկյանի չափ պահելուց հետո լույսը այլևս չի թարթի և ներքևի 2 կոճակներից աջի վրա կավելանա ևս 1 լույս։ Դա նշանակում է դուք գրանցվեցիք, համակարգը ճանաչեց ձեզ։ Որից հետո համակարգի սարքավորման էկրանին, երբ որ քվեարկությունը կհայտարարվի բացված, կավելանան 3 կոճակներ, 3 լույսեր, պլյուս, մինուս և խաչ տեսքերով, պլյուսը դա կողմ է, մինուսը դեմ և խաչը ձեռնպահ։ Անհրաժեշտ է սեղմել որևէ մեկին ընտրելուց հետո, այլևս այդ լույսը չի թարթի։ Երբ որ լույսը չի թարթում, դա նշանակում է ձեր ընտրությունը կատարված է։ Մինչև քվեարկության փակումը դուք կարող եք փոխել ձեր ընտրությունը, ամենայն դեպս ընտրությունը ֆիքսվում է, երբ որ որևէ կոճակ այլևս չի թարթում։ Սա քվեարկության և գրանցման մասին, ինչ վերաբերվում է հերթագրում հարց տալու կամ ելույթ ունենալու համար, պրոցեսը նույն կերպ է ընթանում, եթե ունեք հարց զեկուցողին, անհրաժեշտ է նախ և առաջ գրանցվել, որպեսզի համակարգը ճանաչի ձեզ, գրանցումից հետո կրկին վերևի ձախ անկյունի լույսը այլևս չի թարթի և էկրանին կհայտնվեն 2 կոճակ, պլյուս և մինուս։ Եթե դուք համոզված եք, որ ունեք հարց և ուզում եք հերթագրվեք, պլյուս կոճակը սեղմում եք և պլյուս կոճակը այլևս չի թարթում, նշանակում է դուք հերթագրվեցիք և գտնվում եք հարց տվողների հերթի մեջ, նույն կերպ ելույթ ունենալը։ Հիմնականում այսքանն էր, եթե հարցեր կան… Եթե հարցեր կան, ավականու արգելի անդամներ, համեցեք, ես կարծում եմ ընթացքում, եթե ինչ-որ խնդիրներ լինեն տեխնիկական, այսօր առաջին օրն է, մենք տեղում, հա, պարոն Մանուկյանը տեղում կաջակցի ձեզ, կոգնի, և ես էլ էստեղից, քանի որ արդեն ինքս այս համակարգին սովորել եմ, նույնպես էստեղից կհուշեմ ինչպես անենք, ոնց անենք, որ այս առաջին անգամը հարթանցնի, մնաց արդեն դե բնականաբար մեր մյուս նիստերի ժամանակ ամեն ինչ պարս կլինի։